Ես իրականում ես ելեմ կարծում որ մարթյու իրանքներով զբաղվելը դա ապրելակերպա դա աշխարհահայացքա դա պաշտոն չի էլ որ այսօր տալիս են ասենք 9-ից 6-ը չես զբաղվում մարթյու իրանքներով դա այլ այլ կատեգորիայի մեջ չի մտնում բոլոր նրանք ովքեր որ ապատիրացնում են որ կարելիա դիմում գրել ու չզբաղվել կամ 9-ից 6-ը զբաղվել մարթյու իրանքներով իրանք ապատիրացում չունեն ինչի մասին նախոսքա ուսայսկապես ամենակարևոր ին ապատիրացման մեջ հայաստանի հանրապետությունում կարևորագույն ստատուսներից մեկն է հա կարգավիճակներ։ Իմիջոց մտիտիտցիոնալ կարգավիճակներից մեկն է, որը նաև գործիքակազմ ատալ։ Ի տարբերություն հասարակական կազմակերպությունների կամ իրավապաշտպանների ակտիվիստների, այսպես հնարավորությունների իրենք ունեն ինստիտցիոնալ շատ մեծ գործիքակազմ եւ իսկապես հնարավորություններ ազդեցություն ունենալու փոփոխություններելու։ Ես շատ ցաներ եմ տանում, երբ իմիջալուրց Գրիգորյանն էր, չի՞, Գրիգորյան Քրիսինան ինքը շատ համապատասխանում էր այդ արկավիճակին։ Մենք ունեցել ենք ու ընդամենը երկու հարցում տարաձայնություն, առաջինը դա ոստիկանության գործողությունների գնահատականներ, որը շատ լղոզված տվեց, ես էս շատ ըռո իշխանական դրվեց կամ չտրվեց երկրորդա Վարուժանովեցյանի առողջական վիճակի հետ կապված տոտալան արձագանք լինելներ։ Մնացած բոլոր հարցերում ես ձեզ ամենայն պատասխանատվությամբ ասում, որովհետեւ մենք բոլոր ժամանակների միբերի հետ ինչ կան են քննադատել ենք, մի համնաշնակել ենք աշխատել։ Ահա դիկ Գրիգորյանի կառավարման ժամանակ իսկապես մենք չենք ունեցել հարց, որի շուրջ հապաղում ունենանք, ուշացում ունենանք կամ համագործակցության, այսպես թերացում ունենանք։ Սկսած նրանից, որ Հայաստանն ժամանել Հայաստանի տարածքի վրա այդ ագրեսիա, ադրբեջանական ագրեսիայի հետ կապված միջազգային խմբերին հետ համագործակցությունը, ինֆորմացիայի փոխանցում, չգիտեմ, աշխատակիցների օգնությամբ, ինչ որ տեղեկատվության հավաքագրումից սկսած, ոչ թե առանձին անհատների հետ կապված, ու ինվորմակու թվացյալ հարաբերական մանրուք հարցը։ Իսկապես է աշխատանքը արվել է։ Բայց երբ որ դու գնում ես ու այդ օր assumption-ը ասեքոսները են պատթվում, թե ինչ են առաջարկել ու ինքը հնաճարվել է այս ստատուսից, հանուն ինչի է հրաժարվել, դեր հաստատումը չկա, չենք կարող այդպես մի մեγά դրանք հնչեցնել, ես ես պահին չեմ հնչեցնի, բայց եթե իսկապես այդ շրջանառող լուրը, թե ինչա իրան առաջարկվել ու ինքը որ պաշտոնի վրա փոխել Մարտունակների պաշտպան ու մոտ այդպես տարակուսանք առաջացնում արդյոք Տիկին Գրիգորյանը իսկապես հասկանում էր, թե ինչ մեծ մեծագույն հնարավորություն են տրվել ու պատասխանատու են դրել իր անձ վրա առհասարակ մեր մեր երկրում մարդիկ իրենց պաշտոնի պատասխանության աստիճանը կարծում են հաշվում։ Դա դա մեծագույն խնդիր է, որովհետև երբ անընդհատ խոսում են քաղաքական, ու այս դեպքում քաղաքական չի իհարկե, բայց խոսում են պատասխանատվության մասին ու զրո պատասխանատվությունն են սկսած, չի դեմ պաշտպանության նախարարից վերջացած մնացած բոլոր වලորներով, բոլոր, հա, մի պներարյան, չեն հաշվում իրենց պատասխանության աստիճանը։ Սա սա շատ վտանգավոր է ու մենք իրականում նախկիններից, ու հարաբերական նախկիններից մնացած մենք համոզում են որ ունենք երկու կայացած ինստիտուտ, մեկը բանակներ, որը արձված մենք ճիշտ էինք իրանք սխալ Սերսարքյանից եմ սպասում, Նիկոլ Փաշինյանից ունացած բոլորից եմ սպասում, այդ որ իրավապաշտպանները, ակտիվիստները ճիշտ էին, դուք բոլորը ճիշտ էին, որովհետեւ մենք այն երբ ասում ենք որ խնդիրներ կան, դուք լռում եք, շատերն էին լռում համարում են դա, չգիտեմ, թշնամու ջրաղացին ջուր լցնել։ Եվ միպի կար, միպի ինստիտուտներ, որը իսկապես կայ կայացած են, բայց այսպիսի գործողություններով ու շատ կարևոր բարգաբեկվում է այդ իստու։ Շատ կարևոր է, էլի, մեր հասարակությանը մենք պիտի բոլոր հանրային դեմքեր պիտի մեսիջներ ուղարկեն։ Հասարակությունը կը քթում են հենց քո անձնական օրինակով։ Եթե որ դու նախընտրում ես որևէ աշտոն անհասկանալի ճաշտոն, որի բարაგան պարճի դու համապատասխանում ես այդ ճաշտոնին, թե չէ։ Այս կարևորագույն ճաշտոնը <th>ողնելով ես հասկանում եմ, որ հասարակության մոտ տենց, գիտեք, տպավորություն է ստեղծում, որ ոչ մի բանը կարևոր չի, ոչ մի մարդը կարևոր չի։ Կարևորը քո այդ պահի հետաքրքրությունն է, քո այդ պահի անձնական շահն է, քո ամբիցիաներն են։ Դու քեզ, քո հետաքրքրությունները, քո ամբիցիաները ավելի վեր ես դասում, քան պետություն, պետականություն, պետական շահ, մարդու իրանքներ մնացած ամեն ինչը։ Առթալիների համար, քանի որ